Բարև ձեզ, իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք մեդիա փորձագետ Իգրան Քոչարյանի ինչնակացություն պարոն Քոչարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանը իր վերջին ելույթում խոսեց տեղեկատվական ահաբեկչության մասին և դրա դեմ պայքարելու անհրաժեշտության կարիքը կա ասաց։ Ինչպես եք դուք տեսնում այդ պայքարը։ Տեսեք, վերջին 3-4 տարվա ընթացքում ստեղծվեցին բազմաթիվ մեդիա ռեսուրսներ, կայքեր, Facebook-յան էջեր, YouTube-յան ալիքներ, որոնք ուղղակի ահաբեկում են ազգաբնակչությանը, մեդիա տերոր կազմակերպելով, դեզինֆորմացիա տարածելով և խեղաթյուրելով ամբողջ լրատվական դաշտը։ Ցավոք սրտի, այս տիպի ալիքների դեմ որևէ բան չի ձեռնարկվում հակազերծության միջոց, որովհետև բոլոր այսպիսի ալիքները, իսկ այսպես ասենք հարաբերակցության մոտրապես 90-10-ի վրային, այս ալիքները ծառայում են իշխանություններին։ Ժամանակին anti-fake, կարծեմ, կարույցը բացահայտել էր մի ամբողջ YouTube-յան իմպերիա, որը աշխատում էր Փաշինյանի շահերը սպասարկելու համացանցում, տարածելով հայտարարակ լուրեր, որոնք կարող են ընդհատենք բերել նրան, որ օրինակ կարող են մարդ սպանել կամ մտնել տունը թալանել, ես ամի օրինակով կասեմ, բայց որևէ արձագանք չի եղա։ Բայց Աստված չտա մի հատ այդպիսի ինչ-որ բան առաջանա դիմության դաշտում, միանգամից ազդեցող ամեն ինչով հարձակվում են, ուրացնում են մաքսիմալ, հա, եւ տեսեք աղաղակող ինչ-որ բաներ։ Որպես վերջին օրինակ ասեմ, ստեղծվել է մի հարթակ, կարծեմ մեդիայում կայքի հիման վրա, որը Facebook-ում ստուգում է նյութերի իրական լինելը, ոչ ճիշտ լինելը, խեղաթյուրվելը և այլն, և անմիջական կապ ունենալով Facebook-ի ադմինիստրացիայի հետ, իրենք արդեն պատժում են կայքերին, որոնք իրենց կարծիքով տարածել են ոչ ճիշտ։ Ու չգիտես ինչու հենց ընդդիմադիր կայքերին է ավելացել։ Այո, ամբողջապես ընդդիմադիր, քանի անգամ եղել է, նույնիսկ նշում են այդ խմբի ղեկավարին անընդհատ Facebook-ում, որտես արի սենց ինչ-որ բաներ կատարում է, իշխանականները այդպես ինչ-որ սուտ են տարածել, խեղաթյուրել են դեզինֆորմացիան, բացարձակապես ոչ մի արձագանք, հիմնականում հարձակում են անդիմադիր կայքերի վրա, զրկում են Facebook-ում մոնետիզացիայից, YouTube-ում մոնետիզացիայից, Facebook-ում edge-ի տեսանելիություն են ժամանակակում կամ ժամանակավորապես բլոկ են անում կամ որոշ դեպքերում ընդհանրապես հեռացնում են Facebook-ից, այսինքն տոտալ մեդիա տերոր է և եթե մենք օրինակ տեսնենք հասարակ գյուղացին կամ հասարակ քաղաքացին, հա, Երևանից դուրս Facebook-ում ինչեր է կարդում, այսինքն մեկ վարկանում ակի մոտենակ ընդհանրապես փողոցում, ասենք հա բացեք նայեք ձեր Facebook-ը ինչ է կարդում, հայտարարեք բաներ կտեսնեք, էլի չգիտեմ Ռոբերտ Քոչարյանը, Զատիկից վերա Արնոն Սերժ Սարգսյանը, երեխաները Արուն Ախամովը, չգիտեմ ինձ Ալիևի վերջինը, որը տեսա, Ալիևի որդում սատկացրեցին, ես իմ ինչ-որ սենց ինչ-որ թյուր բաներ, մենք հեսա Բաքու ենք մտել բան, մոտարապես գիտեք, ու սա ամեն օր հազարավոր, տասնյակ հազարավոր հետևորդներ ունեցող էջերով տարածվում է, և դրա դեմը չի առնում, որտև կա իշխանական պրոպագանդա, որի հիմնական մեղերից մեկը հենց այդպիսի կայքեր պահելն է։ Պարոն Քոչարյան, ամեն դեպքում այս գրաքննիչների դեմ պայքարի որևէ միջոց կա, թե չկա, ու ինչն է հետարքիր, որ օրինակ իրենք հերքում են Ալիևի որևէ հայտարություն կապած Աշոտ Փաշինյանի հետ, այսինքն ստացվում է, որ մեր երկրում կա Ալիևի ինչ-որ փաստաբան, խոսնակ և այլն և այլն, ով կարող է հաստատել կամ հերքել Ալիևի խոսքերը։ Մեր երկրում կա Ալիևի դեսպան, հա, չգիտեմ, տեղական սպասարկու ծառը, ոնց ասեմ այդ բառերը, որը ղեկավարում է Հայաստանի կառավարությունը, և տեսեք ինչն է հետաքրքիր, այս մարդը ինքը պայքարում է ընդդիմության դեմ ամենավատ մեթոդներով, հիմա ինչ-որ պողպատը հանում, չագուճը հանում, ինչ-որ պայքարելու համար, բայց մի հատ ծպտուն չի հանում, հա, հարևան թշնամու պետության ղեկավարի դեմ, իրենց գործողությունների դեմ, հա, ինչ-որ ոնց եկել են, տենց էլ պետք է գնան, հա, այսինքն ամբողջ ուժը, կատակությունը, եռանդը, ֆինանսական միջոցները, մեդիա միջոցները ուղղված են ընդդիմության դեմ,
որևէ բան ադրբեջանցիների դեմ, որևէ թթու խոսք չի ասվում ընդհանրապես։ Այսինքն այստեղից ես իրոք ինձ համար եզրակացնեմ, որ այս մարդը ուղղակի Իլհամ Ալիևի ասում, ծարֆը կարելի ընկերոջից սկսած, մինչև ծառայա, ծառաստրուկ, եսին բան բոլես անունը, բայց այս մարդը կոնկրետ աշխատում է ադրբեջանի շահերը սպասելու, որովհետև նոյեմբերից ինչ ասես ասվել է, հա, սրանց հասցեն, ինչ ասես արվել է, Հայաստանում ներկապային գտնում են 1000-ից ավելի ադրբեջանցի զինվորականներ, օրը մեջ ինչ-որ տեսանյութեր են լինում, ոնց են հայ զինվորներին ծեցում, հա, որևէ արձագանք չկա, Աստված չտա անդիմությունից մեկը ինչ-որ բան ասում, ամբողջ իրենց բանով շահիկայով թափում են այդ մարդկանց գլխին, էլի, այսինքն այստեղից կարելի է եզրակացնել, որ մեդիադաշտում ներկապային սպասարկում են նեղ իշխանական եւ ադրբեջանական շահ։ Փաստորեն այդ ժողովրդավարության բաստիոն չենք, պարոն Քոչարյան։ Ոչ եղել ենք ժողովրդական բաստիոն, ժողովրդավարության բաստիոն, ոչ էլ ներկապային ենք եղել։ Հիմա մենք տոտալ ավտոկրատիայի մեջ ենք մտել, փուլի մեջ ենք մտել, ընդ որում բացայել եմ ասում, դասական պատմության տեսությանը լրիվ համապատասխանում է, հա, այն ասած կատվեն եւ ավտալիտարիզմ եւ այլն են։ Հիմա մենք դրատակ ենք մտել, որ արդեն պետական պաշտոնյաները բացառիկ կանգնում են, ասում են, որ պետությունը պետք է սպասարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության շահերը, այսինքն որևէ դեմոկրատական երկրում այդպիսի բան չկա, պետությունը պետք է սպասարկի ժողովրդի շահերը, ոչ թե ինչ-որ այսպես կոչած 54% հավաքած կուսակցության շահերը, ընդհանրում 54%, երբ որ եկել է 50%-ի մոտ մարդատվությունները, այսինքն իրականում ինչ-որ 26% մարդկանց շահերը պետք է սպասարկի մի ամբողջ պետություն, ոչ այդպես չի, ամբողջ պետությունը պետք է սպասարկի և ընտրած այդ կուսակցության ընտրած ժողովրդին և չընտրածներին և չմասնակցածներին, դա է ժողովրդավարությունը։ Ինչ պատկեր ունենք ընտրություններից հետո, օրինակ իմ քայլական պատգամավոր Արթուր Հովանեսյանն ասում է, որ ֆեյքերը գնացել են արձակուրդ, քանի որ փոշիացվել են անիմաստ գումարներ ծախսվել իրենց վրա եւ հիմա մեդիադաշտում եւ սոցհարթակներում այսպես ասած բավական հանգիստ վիճակ է եւ ուշագրավ մեջբերում է անում, որ ճշմարտությունն անպարտելի է, մանավանդ երբ հակառակ կողմում են ինտելեկտուալ ապուշները, համամիտ եք։ Դեք ես չեմ մեկտաբանում ընդհանրապես այս մարդու ասասները, հա, որովհետև հասկանալի չէ ինչ իրավիճակում է եւ ինչ վիճակով ենք դա ասում, հա, որովհետև իր մասին բազմաթիվ հրապարակումներ կան, որ շատ հաճախ ինքը գտնում է ոչ ադեկվատ իրավիճակներում, եւ ես էլ եմ իրեն հանդիպել մի քանի անգամ, եւ դժվար էր այդ մարդու հետ ինչ-որ ձևի հասկանալ իր նույն տեսքից, հա, արտաքին տեսքից ինքը այդ պահին ադեկվատ իրավիճակում է գտնում, թե ոչ ադեկվատ, դրա համար մեկնաբանել, ընդհանրապես գիտեք, իմ քայլից որևէ մարդու մեկնաբանելը անիմաստ է, որովհետև պետք է անդրադառնան իրենց պարագլխին և իր ասասները ամեն դեպքում, լավագույն դեպքում մեկնաբանել կամ ինչ-որ ձևի արձագանքել, որովհետև իրենք էլ խոստովանում են, որ իրենք ոչ մի բան են։ Բայց ժողովրդի ընտրյալներ են, պարոն Քոչարյան, ամեն դեպքում։ Իրենք ժողովրդի ընտրյալներ չեն, հա, իրենք Փաշինյանի շվակի տակ, չգիտեմ, բան ընտրված ինչ-որ մաս է, հա, իրենց անունները փոխես ինչ-որ այլ անուններով, հա, պատահական։ Օրինակ ուսապարկ։ Ռուսապարկ, Մեշոկ, չգիտեմ, ինչ-որ Պոլիպեդ, բան, նույն ոչ որ փոփոխություն չի լինում, իրանք էլ ընդունում են դա, իրանք էլ իրանց ԿՊ-ի մամուլի կարգավորը նախկին, հա, Ալեքսանյանը կարծեմ ինքն էր ասել, որ իրանք ուսապարկ են, հա, անդրադառնելով կարծում Սոֆիա Հովսեփյանին, էլի ինքը ուսապարկ բառը մտցրել է ընդհանրապես շրջանառության մեջ, եւ ինքը մեղադրում է բոլորը այդ մարդկանց, ովքեր դուրս են եկել ֆրակցիայից, որ թե Փաշինյանը չեն, դուք ոչ մի բան եք, հիմա էլ անցել են քաղաքապետին, ինչքան ես հասկանում եմ, Մարությանին, որ էլի դու ընտրվել ես Նիկոլ Փաշինյանի բարձր ռեյտինգի պատճառով, դու ինքդ ոչ մի բան ես, այսինքն իրենք իրենց համարում են, որ իրենք ոչ մի բան են եւ ընտրվել են ու դրա պատճառով գոյություն Նիկոլ Փաշինյան, եթե իրենք են այդպես համարում, ինչի՞ մենք պետք է այդպես չհամարեն, եւ դրա համար մեկնաբանել ինչ-որ Արթուրների, չգիտեմ, Վահագների, հրաչաների եւ այլն խոսքերը լրիվ անիմաստ է, որովհետեւ
իրենց այսօր այսպես են ասում, Վաղա Փաշինյանը իրենց ստատուսը ուղարկումնակ ասում, այսպես կդնես, այն մյուսը մեկին զանգում ասում, դու սենց կխոսես, այսինքն այդ մարդիկ մարդ չեն, էլի այսպես ասենք, էլ այդ մարդիկ ինչ-որ տամագոչիներ են, հա, որոնք ինչ-որ ասում են, ինչ պետք է անեն, իրենք դա ասում են, հետո գնում են քննում են, հետո ինչ-որ ժամանակ առ ժամանակ պետք է իրենց կերակրի պարգև առաջարկ տալ բան տալ, որպեսզի իրենք ինչ-որ ձևի երևան, դրա համար այսպեսի այս մարդուն մեկնաբանելու կարիք չկա, իսկ կապված ֆեյքեր, չֆեյքեր և այն բան, խոսում են մարդիկ, ում սպասարկում են տասնյակ հազարավոր ֆեյքեր, ասեմ էլի առնվազն, և այո, ֆեյքերը պակասել են, բայց պակասել են այդ անասուն ֆեյքերը, այսպես ասենք, հա, որոնք իշխանության կողմից ներդրվել են դաշտ վերջի 2-3 շաբաթում։ Շատ արագ է թիվը աճեց, հիմա, երբ որ քարոզարշավը վերջացել է, պարզ է, որ լարվածությունը պետք է իջնի, դրա համար… Այսինքն այս հարցում գոնե ճշմարտություն կա, որ նրանք արձակուրդ են գնացել, բայց իշխանության կողմից… Նախընտրականի ժամանակ մարդիկ տներով էին գնում խոսում, ինչ-որ հավաքվում են, քննարկում են և այլն, հիմա չեն հավաքվում, չեն քննարկում ու ընտրությունները ոնց որ առաջի թեման չէ այս երկրում դարել, դրա համար պարզ է, որ կապված ընտրությունների հետ տեղեկատվական դաշտում մի փոքր հետնանջ պետք է ապրի, դա տրամաբանական է, այստեղ ֆեյք, փող, մող, եսիմ ինչ-որ փող է, մասին թող ընդհանրապես չխոսեմ, նկուսակցեմ, որ ամենա շատ է ծախսել, հա, նախընտրականի ժամանակ, և դեռևս պարզ չի բյուջեից քանի միլիարդ է ծախսվել մարդկանց կաշառելու համար, պարկի վճար տալու անժամկետ, պարկային բեռը թեթևացնելու համար, այս ամեն ինչը ի վերջո պարզվել է մի օր, էլի, դրա համար հա, պարզ է, որ լարվածությունը, թեժությունը պետք է իջներ լրատվական դաշտում, որտեղ թեման ավարտվել է գլոբալ առումով։ Եթե լինելու է ինչ-որ ձևի շարունակություն, ՍԴ-ի հետ կապված, ես չգիտեմ, ընդդիմությունը ինչ կձեռնարկի, կամ չգիտեմ, Աշնանը ինչ-որ բան կարող է լինել, կամ չգիտեմ, Գարգանը ինչ-որ բան է, պարզ է, որ թեժանալու է, պարզ է, որ մեդիա ռեսուրսները կրկին ակտիվանալու են, դա նորմալ բան է։ Անկոչայան, որքան էլ չուզենանք անդրադառնալ իմ քայլական պատգամավորներին, սակայն Արթուր Հովանեսյանը ևս մեկ ուշագրավ մեջբերում է անում, ասում է, որ չնույնականացված Տելեգրամյան ալիքների հղումները արգելելուց հետո, հա, այս օրենսդրական նախաձեռնությունից հետո ձեռնամուխ ենք լինելու ատելության խոսքի զսպելուն և մեդիա տերորին։ Այսինքն իշխանությունը մի կողմից մեդիա տերորը իրականացնում, մի կողմից էլ պայքարում է ինքը իր դեմ, թե սա այլ բանի մասին է հուշում։ Տեսեք, ես մարդկանց մոտ կա ինչ-որ չբավարարվածություն կյանքի իմաստով ընդհանուր էլի, այսինքն սրանք առանց հասկանալու ես էլ եմ ասում, որ իրանք Փաշինյանի կամակատարներն են, սազանդարներն են, մանկլավիկներն են, ծաղրացուներն են, չգիտեմ էլ ոնց ասեմ, սրանք ամեն մեկը իր մեջ փորձում է իրենց գալ փոքրիկ ֆյուրեր, հա, և մտքեր են արտահայտում և այլն, ես էլ եմ ասում, այս անձնավորությունը, որ դուք փողոցում տեսնակ առանց բանի դեպուտատական պագոնի բան, ինձ երբեք չեք նկատի, հա, կամ չգիտեմ, խղճալով կողքով կանցնեք, կամ ես էլ եմ ասում, տեսել եմ անձամ, դեռ մարդ իրենց որևէ բան չի ներկայացնում, բացարձակապես, ժամանակին աշխատել է մի տեղ, որտեղից դուրս է եկել, հիմա ուրացել է այդտեղից, որտեղ իրեն բազմաթիվ լավություններ են արել իրեն և իր ընտանիքին, իրեն նեղբային հասել են, հա, ես խոսում եմ պարատիվի կազմակերպության մասին, որտեղ ուղղակի չեմ կարող ասել խղճացել են, վերցել են, դա ենթադրենք ես չգիտեմ ինչ բանով են վերցել, բայց հասել են, օգնել են, բան են արել, բայց մարդ շատ անախորժ դուրս եկավ և կարծում եմ վերջերս վիրավորեց նույնիսկ պարատիվի սեփականատիրոջ ամուսնուն, մորանալով, որ կոպիտ ասած փողոցում գցած էր, փողոցից բերեցին, մի փոքիշ բան արեցին էլի, դրա համար այս մարդիկ իրենք որևէ սրբություն, որևէ բան իրենց մոտ չկա և էլ եմ ասեմ, ինքը մտածում, որ ինքը ինչ-որ փոքր Նապոլեոն է, ինքը մտածում ինչ-որ փոքր Հիտլերի է, բայց չկա ինքը այդքան բանը, որովհետև էլ եմ ասում, չլինի Փաշինյանը, չլինում նաև ինքը, իմ ոչ միայն ինքը, այլ իրենց ֆրակցիայի 99%-ը։ Պարոն Քոչարյան, ներքաղաքական կյանքում մեդիա տերորի մասին է խոսվում, բայց մյուս կողմից էլ կարծես մենք արտաքին աշխարհի հետ ենք, հա, նույն մեթոդով խոսում, կապված ՀԱՊԿ-ի հետ, վերջին օրերին ակտիվորեն քննարկվում է ՀԱՊԿ-ի հարցը,
օրինակ Ռուբինյանը հարցազրույց է տալիս, ասում է, որ սա իրենց համար տարօրինակ է, Բաբաջանյանը ընդհանրապես ասում է, որ հապկից դուրս գալու ժամանակն է, մերդիշխանական ինչ-որ վերլուծաբաններ են անդրադառնում սրան, բայց ուղիղ խոսք Նիկոլ Փաշինյանի կողմից, չգիտեմ, հապ անդամ մյուս ղեկավարներին եւ այլն եւ այլն չկա, այսինքն մենք հստակ հապկից ինչ ենք պահանջում։ Այստեղ իրենք երկու կողման է բան, ոչ Հայաստանը գիտի հապկից ինչ պետք է ստանան, ոչ էլ հապն է հասկանում Հայաստանը ինչ ուզում։ Հա, եթե մի երկիր, որի տարած ներխուժում են թշնամի պետության ներկայացիչները, չի դիմադրում, չի գրակում իրանց վրա, դիմադրություն ցույց չի տալիս ընդհանրապես, հա, ռազմական, ինչ պետք է ակնկալել մնացած, այսպես ասենք, դիտորդ, դաշնակից և այլ կազմակերպ, մարդիկ չեն հասկանում, քո ուզածը ինչա, հա։ Եթե դու չես կրակում այդ ադրբեջանցիների վրա, իրանք ինչի պետք է կրակեն, որն է իմաստը, հա։ Հիմա նոր ցեզ են ասում, թե Ռուսաստանն է արգելում կրակել, դե եթե Ռուսաստանն է արգելում կրակել, շատ կներես հեռախոսը ձեռդ, հա, ռուսարի լայվ, ասեն ինձ Ռուսաստանն է արգելում կրակել, ժողովրդյան, ես չգիտեմ, կամ նոյեմբերի 10-ին դուրս գայր, որ հիմա այդ լուրերը տարածել են, ասեիր, ենթադրենք Քոչարյանը պատվալում երեխեքի սպանման, չի թողում, ստիպում է որը ստորագրեն, կամ մինչև նոյեմբեր դուրս գայր լայվ, ասեիր, 30 տարի այդ հողերը ծախել են, ինձ հիմա պարտադրում են ինչ-որ բան ասել, ինչի՞ չես անում, ի՞նչն է քեզ պահում, դրա համար շատերը, ով թեմայի մեջ է, շատերը շատ գիտեն, հապկի իմաստը ընդհանրապես ինչումն է, հա, հապկի իմաստը գլոբալն է, որ մնացած երկրներ Ռուսաստանից ներքին գներով, հա, զենք են առնում։ Ընդդեմ Հայաստանը մի քիչ չարաշահեց նույնիսկ այդ ուղությունը, քրեական գործեր կան, երբ որ այժմ ռուսական գներով վերցնում են, հետո արտասահման ծախում են բան։ Հիմա այս բացական, այսպես ասած, ազդակները ինչին է ուղված։ Հա, հիմա կա ինչ-որ նպատակ, հա, վերջին արարին հասնել եւ հապկից էլ Հայաստանը դուրս հանել։ Տեսեք, Փաշինյանի հիմնական նպատակը Փաշինյանին եւ Փաշինյանի քշողներին, հա, ես էլ եմ ասում, դա Հայաստանը Ռուսաստանից փոքելն է։ Ռուսաստանի նպատակը, Ռուսաստանի շահերը այստեղ համրապնդվելն է եւ հիմա Ռուսաստանը ամեն ինչ անում է, ցանկանում է Փաշինյանը, դա չի ցանկանում, ուզում է, չի ուզում, բան, ինքը այստեղ համրապնդվում է մաքսիմալ, այսինքն ինքը 20 թվից դասեր է քաղել, հա, երբ որ Զանգեզուրն ու Արցախը էլի տալիս էին Թուրքերին, հա, եւ եթե չգիտեմ, Նժդենչներ կամ չգիտեմ այն ինչ-որ բաներ չնեն, հանվարժ կործած կլինենք նաև այս Մեղրի մասը, և Ռուսաստանը հիմա մաքսիմալ ամրապնդվում է, հաշվի առնելով նաև Փաշինյանի թուլությունը, թե չթուլությունը, թե իր իշխանատենչությունը մեկ օր ավել մնա պաշտոնին, ինքը իրանն է բարդում, Փաշինյանի մոտ չստացվեց ամբողջապես Արցախը նվիրել ադրբեջանցիներին, որպեսզի հետո Ռուսաստանին մեղադրել Արցախի կորստի մեջ եւ պահանջել ռուսական ռազմաբազայի դուրս գալը, որտեղ Ռուսաստանը այդտեղ մեկ այլ առաջ արեց եւ ինքը մտավ Արցախ եւ հիմա տերերը ասում են ընկեր, խոստացել ես արա, շարունակի, հա, հիմա մաքսիմալ այսպես են, ջուր են պխտորում, չգիտեմ, չէ, հա, Ռուսաստան, ինչ-որ հիմա ինչ-որ նոր փող է երևի թե մտել Հայաստան, գլուխը բարձրացրել են ռուսաֆոբները, այլ ինչ-որ բաներ են դուրս տալիս, բայց այս ամեն ինչը արվում է Հայաստանի շահերին լրիվ հակառակ այս ամբողջ պրոցեսը, ցավոք պետք է արձանագրել, որ կոպիտ ասած Հայաստան պետություն չկա, այսպես ասենք, հա։ Ամեն դեպքում այս երկու իրականությունը կարող է զուգահեռաբար լինել, մի կողմից խոսվում է ռուսական երկրորդ ռազմաբազան Հայաստանում տեղակայելու մասին, բայց մյուս կողմից էլ իշխանական ամենաբարձր մակարդակով հապկին են, այսպես ասած, փախարակում։ Նայեք, ես էլ եմ կրկնում, նրան ջան, Ռուսաստանը արդեն թքած ունի բոլորի վրա, այստեղ ռուսացած իշխանություն է, ռուսասեր իշխանություն է, չգիտեմ, հապ կա, ՆԱՏՕ-ը, Թուրքիա, եսիմինչա, ինքը իր ծրագիրն է առաջ գրտում, այստեղ մնալ եւ ամրապնդվել, այսինքն Արցախ մտան, հա, Արցախը այլևս Փաշինյանի ցանկությամբ թուրքերին չի անցնում Թուրքիային, հա, որտեղ այնտեղ Ռուսաստանը գործ ունի արդեն դարձել,
Եվ նույնն էլ անում է Սյունիքում ամրապնդվելով, ինչքան հասկանում Տավուշի սահմանները արդեն էսա վերցնել իր ձեռը եւ հաստատ մեզ նստող չկա ու պարզապես։ Մենք դադարել ենք որպես պետություն գոյություն ունենալ մոտավորապես 2 նոյեմբերի 10-ից, հա, վերջնական մեր հայկական պետականության խփեց այն ժամանակ եւ մենք հիմա դառել ենք բան էլ այն ասած պրախտնել որ այսինքն Ռուսաստանը փորձեց հայ ժողովրդի հետ ինչ-որ ձևի շփվել կամ ակամա ինչ-որ բաներ բացատրել, ցավոք սրտի հայ ժողովուրդը ընտրեց ինքնավոչիչացման ճանապարհը, հա, արդյոք հայ ժողովուրդը չէ, այլ 700,000 հոգի։ Եվ հիմա այս մարդիկ արդեն այսպես է գլոբալ առումով մտածելով, գլոբալ օրակարգով աշխարհին այդ, մենք միշտ մտածում ենք, որ մենք այստեղ մի այնպիսի մի մեծ գործ ունենք, հա, մեր ժողովուրդը, որ մեզ բոլորը պետք է լսեն, ենթարկվեն, շիրաշահեն, ինչ-որ բան են, բացարձակապես այդպես է աշխարհի մեծերը, անդորում նայում են, տեսնում են ինչ է կատարում մեր երկրում, չի կարող որևէ աշխարհի մեծ հարգանք ունենալ մի պետության հանդեպ կամ մի ժողովրդի հանդեպ, որը հայտարարակ պարտությունից հետո պատերազմի վերընտրում է, հա, մի մարդու, որը այդ պարտության հիմնական ճարտարապետն է, եւ ես նա նկատել եմ ոչ միայն աշխարհի մեծերի, հա, հասարակությունների ընդերի կողմից, որ ում են զրուցում են, իրենք զարմացած ասում են, ոնց էլի են կընտրել դրան, հա, ու ընդ որում, եթե նայում ես ինչ կերպար է ընտրվել, հա, անգրագետ, խնդի, էլի ինչ-որ փոքրիկ Մուսոլինի տեղին ընդրած, ես ինչ-որ այդպիսի մի կերպար, որ ընդհանրապես պետք է, որ պետական պաշտոններին մոտ չներել, իսկ Հայաստանը փաստորեն վերընտրվում է եւ 700,000 հոգի տենում է որպես երկրի առաջնորդ այս մարդուն եւ դա խնդրեմ է, դա խնդրեմ է ամբողջ երկրի մասով, դրա համար ես էլ եմ ասում, Հայաստանը Հայաստանի սուվերենություն ընդհանրապես գոյություն չունի, եթե քո երկրի սահմանները պահում են այլ պետության սահմանապահները, ու էլ երևի թե բանից չխոսաս էլի, ես ժամանակին արդեն ասել եմ, որ ինքնիշխանության մասով Սովետական Հայաստանը ավելի ինքնիշխան էր, քան ներկա Հայաստանը, եւ շատ հավանական է նույնիսկ մտածելակերպին կարծիքով նույն ռուսական կողմի լինի, ինքը մենք Սյունիքում Արցախում կլինենք, դուք էլ ձեր Փաշինյանով ինչ ուզում եք արեք, իրա չգիտեմ, գուրգուրեք, լպստեք, պաչեք, չգիտեմ, բան արեք, Թուրքիա մտեք, Թուրքիա դուրս եկեք, աբսոլյուտն ձեր գործն է։ Իսկ ինչու վերընտրվեց Նիկոլ Փաշինյանը ձեր կարծիքով, քարոզչական, տեղեկատվական, այսպես ասած, կաղում է ընդդիմությունը այս առումով, թե ոչ։ Ասենք ընդդիմությունը մի քանի մասի պետք է բաժանել, իմ կարծիքով որոշակի խնդիր կար հենց ընդդիմության հետ կապված, ճամաձայնեցված քայլերին եւ որոշակի բաներ եղան, եւ որ դա աշխատեց ավելի շատ Փաշինյանի ռեյտինգի ավելացմանը, հա, չհաշվարկված որոշակի քայլեր կար։ Չհաշվարկված, թե համաձայնեցված ինչ-որ դավադրություն տեսնում եք այստեղ, թե ոչ։ Ես չեմ ուզում դավադրություն տեսնեմ, բայց ես փաստացի բաներ եմ տեսնում, որ որոշակի հայտարարություններից հետո Փաշինյանի ռեյտինգը սկսեց աճել։ Հա, հասկանալի է, որ շատ կարճ սերմ ժամկետում այդպիսի սխալներ կարող են լինել, որովհետև արագի մեջ ինչ-որ անընդհատ բաներ, պետք է մտածես քայլեր, գործողություններ, փորձես բան անես, բայց որոշակի սխալ հաշվարկներ գնացին, որի պատճառով ենթադրենք Փաշինյանական ձանգվածը համախմբվեց, կամ մարդիկ, ովքեր չէին ուզում Փաշինյանի համար գնային քվեարկեին, տեսնելով ինչ-որ որոշակի երևույթներ, ամեն դեպքում գնացին, գումարած դրան ընդրակերպ ծառայություն, ես արդեն ասեցի, վարչական ռեսուրսի օգտագործում, բանակի քվեարկություն եւ այլն, եւ այստեղ գիտեք ինչը պետք է հասկանալ, միգուցե կարող է ՍԴ-ն մերժի ինչ-որ հայցը բան, բայց մեզ պետք է հասկանալ զուտ ինձ որպես Հայաստանի առողջական քաղաքացի, մենք իմանում իրական տոկոսը ինչքան է Փաշինյանի կողմը, հա, որովհետեւ եթե մի բան է, երբ որ 700,000 ձայն իրական ձայներ են, որոնք ընտրել են Փաշինյանին, մի բան է, որ այդ իրական ձայները դարենք 400,000 են կամ 500,000 են, այսինքն իմ վերաբերմունքը իմ համերկրացիների նկատմամբ փոփոխվում է ըստ դրա, հա, ես մի անգամ կատակով գրեցի, որ ես Հայաստանում հայ համայնքի ներկայացուցիչ չեմ, պաստորին ինձ զգում են, որովհետև այդ 30%-ը մոտավորապես, այդ 30%-ն եմ մտածում երկրի ճակատագրի մասին, Հայաստանի մնալու մասին, Արցախի մասին եւ այլն, էլի մնացածները որ համայնքին են պատկանում եւ ինչ ազգային պատկանելություն ունեն,
միգուցե էլի հայ են, բայց ես չեմ պատկերացնում մարդ, որը պատրաստ է երկիտանները բացել Թուրքիայի առջև, հա, ես չեմ պատկերացնում մարդ, որը համակերպվում է Արցախի 75%-ի կորստը, ես չեմ պատկերացնում մարդ, ում համար 5000 զոհ պատերազմ եւ 5000 զոհ կոവിഡ്ից ոչ մի բան են, հա, բայց դուք էլ գիտեք, որ նրանք իրականում կան, բոլորովին էլ ֆեյք չեն, իսկ նրանց որևէ կերպ կարելի է վերադարձնել ձեր նշած հայ համայնքի շարքերը, թե կորսված է այս։ Գիտեք, իրենք վերադառնում են, որովհետեւ այսպես ասենք 98 թվականի դեկտեմբերին համեմատ, հա, աճել է այդ մարդկանց թիվը, աչքերը բացվում են, բայց ինչ վրա շատ մեծ աշխատանք է կատարվում, հավաքման սկզբում արդեն ասացինք, էլ ինչ մոտավորապես նույն համացանցում, բայց նաև հաշվի առեք, տեսեք, տարվա սկզբին, եթե չեմ սխալվում, տարվա սկզբին չեմ հիշում, ընդդիմադիր մետրային ալիքներին զրկեցին իրենց հաճախականություններին, հարմյուզը տևե 5-ը, ինքն հայտնվեցին Երևանյան, մենակ Երևանի համար, իսկ հայերուսին ընդհանրապես զրկեցին, սփռվելուց Հայաստանում եւ Երևանում, եւ փաստորեն այստեղ մոնոպոլը առաջացավ գլոբալ առումով համեկի տեսքով, իսկ համեկը իր փայլուն քարոշությունը տարավ, այսպես ասենք, սպասարկելով իշխանության, եւ բոլորն են ասում, որ այսպիսի համեկ, հա, այսպիսի իշխանական համեկ երբեւե չի եղել, եւ գյուղացու մոտ մտնելու, գյուղացուն ինչ-որ բան բացատրելու համար գործիկակաս համարյա թե չկար, որովհետև գեղամեջը արգելափակված էր ոստիկաններով, չգիտեմ, ազգականներով եւ այլն, այսինքն որոշ գյուղեր ընդհանրապես շատ բարձր էր մտնել, նույն սահմանամերձ էլի, հերոստատեսությունով համեկ ներքարոշությունը տալիս, Facebook-ով էլ տալիս են այդ այլանդա կապուշ կայքերը, հա, և շատ քիչ ժամանակ կար նույն ընդդիմության մոտ գյուղացու հետ շփվելու, քարոզարշավի ժամանակ ընդհանրապես կարծեմ 4-5 գյուղ են մտել, հիմնականում մեծ քաղաքներում են եղել հանդիպումները, և դա համար բավականին մեծ աշխատանք է պետք անել, որպեսզի հասկանան, ես էլ եմ ասում, այդ 700,000-ի մոտավորապես պատկերը, իմ հաշվարկներով Փաշինյանի աղանդավորները իրենք 150-ից 200,000 հոգի են, մնացածները դա ադմինիստրատիվ ռեսուրս է, դա ուղղացրել են, դա շրջի խմբերի քվեարկություն է, դա ընդրակեղծիքներ են, դա կաշառված մարդիկ են եւ այլն, էլի, այսինքն պրոթուրքական էլեմենտ, այսպես ասենք, Հայաստանում պետք է հասկանալ, ինչքանն է, որ ըստ դրա էլ արդեն հասկանաս ինչ անել, որովհետեւ ես իմ մտածում ունեմ, ամեն դեպքում գնալ այդ 150,000-ին ինչ որ բան բացատրել, դա ապարդյուն է, որովհետև այս կատեգորիան ինքը 18-ին թուրքերին ահվացավա դիմավորել, հա, և ինքը ազգային որևէ կորիզ, որևէ ինչ-որ բան իր մեջ չունի, այսինքն մենք պետք է ԱՄՆ-ում, գիտեք, ցուցակ կա մոտավորապես 300,000 մարդու, որոնց պետք է իզոլացնել պատերազմի ժամանակ, որովհետև իրանք հակապետական էլեմենտներ են, այսպես ասենք, էլի, իրանք էլ ապրում են, գործում են, հարկ են վճարում բանման, բայց ամերիկան գիտեն, որ այս մարդիկ առաջին իսկ հնարավորության դեպքում իրենք կդավաճանեն իրենց երկրին, այլ ինչ-որ տարբեր նկատառումներից կամ գաղափարներից։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ մենք ունենք ինչ-որ զանգված, հա, որը պատրաստ է Թուրքիայի առջև դուռը բացել, որի համար 5000 զոհ ոչ մի բան, որի համար Ղարաբաղը ոչ մի բան, որի համար Ղարաբաղցիները չլինեն, շատ ավելի լավ կլինի, և այս ամեն ինչը պետք է ապրել ապագայում, նույնիսկ եթե իշխանապահություն լինի, ուղղակի պետք է հասկանալ, ինչ անել, որ այս կատեգորիան այլևս որոշիչ դեր չունենա պետության կազմավորման և պետության գոյության ընթացքում, դա է հիմնական խնդիրը, բայց դրա համար ելեն ասում պետք է հասկանալ ընդհանրապես իրական մասշտաբը։ Եվ պարոն Քոչյան, վերջին օրերին շատ ակտիվորեն քննարկվում է գերիների վերադարձի հարցը եւ այլն, սակայն չեմ ուզում այս դիսկուրսի մեջ մտնել, այլ մի շատ կարևոր հանգամանք, չէ՞ կարծում որ այստեղ կա տեղեկատվական բաց, թե ի վերջո ինչպես այդքան զինվոր խծաբերդում հայտնվում են գերության մեջ, ու դրանից հետո չկան որևէ քրեական գործեր, թե ով էր հրաման տվել մնալ այնտեղ, ինչու էին հայտնվել այնտեղ, ինչպես պատերազմից հետո նրանք հայտնվեցին գերության մեջ, եւ ի վերջո եթե ականապատված քարտեզները նոր ենք տալիս, ինչպես իրենք այնպես շատ հանգիստ եկան,
այստեղ տարածքներ գրավեցին եւ այլն եւ այլն։ Կա այստեղ տեղեկատվական բաց եւ մի բան ինչը թաքցվում է հանրությունից։ Իրականում շատ բան է թաքցվում, օրինակ ես հարցել ունեմ, որոնց պատասխանները ունեմ, բայց պատասխանները չեմ ասելու դեռևս, բայց հարցեր կան, ով է ռուսական կողմից գենշտաբից տվել քարտեզները, որտեղ խցաբերն ու նիշանը չկային։ Հա՞։ Դա տվել են դերը իմաստը, այդ քարտեզները խաղաղապահ ուժերին Հայաստանի գենշտաբից, որ գեներալն է տվել, հա, Արցախյան։ Եվ երբ է տվել։ Արցախյան ծագումով ինչ գեներալ է տվել այդպիսի քարտեզները, ինչի Հայաստանի գենշտաբում տեղյակ չէին, որ Հինշենը եւ Խծաբերդը հայերի ձեռքում է, հա, ով է եղել այն մարդը, որը այս տեղեկատվության տեղացնը բլոկ է արել, կամ եթե բլոկ չի արել, ում անփոփոխության մետրեկատուսն է չի եկել հասել պետական շտաբ, երբ որ հայկական կողմը ռուսական կողմին գծագրով տվեց, որտեղ ով կանգնած է ինչ վիճակով, հա, ինչ եղավ Խծաբերդի եւ Հինշենի ճակատագրերի կապված ցույցից հետո, հա, երբ որ Խծաբերդի հետ կապված որոշակի մարդիկ Հայաստանում եւ Արցախում դարձան նախարարներ, հա, ոնց եղավ, ինչի իրենց է չեն խոսում, ինչ են իրենք մոռացել իրենց Խծաբերդը, հա, ինչ է եղել իրականում Խծաբերդում, ինչի 60 քանի հոգի գերեին հանձնում, իսկ 30 քանի հոգի բո են տալիս եւ այնտեղ յոթուց սող է լինում, հետո իրենք առանձին դուրս են գալիս դեպի խաղապանները, իրենց կամանձրը իրենց կարողանում է հաներ, ինչ են ասել ադրբեջանցին այդ 69 հոգուն, որ զենքը դրել են, հելո գնացել, նստել են ավտոբուս, այսինքն ինչ են խաբել, ինչ են խոստացել, բազմաթիվ հարցեր կան, տեսեք, ընդհանրապես գերին որ գալիս է ինչ-որ տեղից, հա, այդ գերու հետ պետք է աշխատանք կատարվի, հոգեբանական, ԱԱՑ-ն այստեղ շատ մեծ աշխատանք ունի, պետք է հասկանալ այս մարդկանց հետ թշնամական կառույցների ուժայինները աշխատել են, չեն աշխատել, կոդավորել են, գիպնոսավորել են, ինչ են արել, պետք է գիտեք, այսինքն շերտ մարդկանց ուղեղը այսինքն ուսումնասիրվի, հա, որովհետև ստանդարտ բաներ կան, որ մարդուն կարող են կոդավորեն գերության մեջ, ինչը կոդային բառ ասեն, հետո 10-15-ին կոդային բառ ասեն, այս մարդը գնա ինչ-որ բան անի, հա, այդ շատ հայտի երևույթ է, էլի, եթե ես գիտեմ դրա մասին, պարզապես որ մասնակիցներն էլ գիտեն, էլի, այս մարդկանց հետ աշխատանք չի տալու, ինքը գալիս է երկու օր մնում է, գնում է հարազատները զուռնադրելով դիմավորում է, տաշտամբել բան են անում եւ վերջ, դրանով վերջանում է, հետևում են այդ մարդկանց, չեն հետևում, ամեն դեպքում էլի եմ ասում, պետք է հասկանալ ինչ է այս մարդը գերի հանձնվել, գերի հանձնվել, գերի ընկել, այստեղ էլ տարբեր բաներ կան, հա, մարդ կարող է ընդհանրեն անտառով դուրս գա ու հայտնել ինչ որ 20 հոգու մեջ, մտեն գերի հանձնել, մարդը վիրավորներ, որոնք այսպես հայտնվել են գերության, չգիտեմ, մարդը ծնկաչը կանգնացնում են, ասում են ինձ սպանեք, ես ոչ մի բան չեմ երկի, չեմ պատմի, Ադրբեջան չեմ գովաբանման, ու այդ մարդը գերությունից դուրս է գալիս, իմ աչքերում կլերը ուրիշ երևույթ է, հա, որը կոնկրետ ասած չի ենթարկվել ադրբեջանցիներին, նույնիսկ մահվան սպառնալիքով, մարդկա չգիտեմ, ինչ է գերի հանձնվել, ինչ առաջադրանք կատարելուց է գերի հանձնվել, ինչ կորուստ եղավ հայկական կողմին հետագայում, երբ որ ենթադրենք այս մարդիկ գերի են հանձնվել, այսինքն այս սաղ պատճառները պետք է ուսումնասիրի, էլ եմ ասում, շատ սխալ դիսկուրս է մտել հիմա Հայաստանում, արդյոք գերին հերոս է, հերոս չի, իրենց կարելի է հերոս ասել, թե հերոս չի կարելի ասել, շատ սխալ ուղղությամբ են գնում, ընդհանրապես էլ եմ ասում, գերիներով պետք է զբաղվի պետությունը եւ պետք է զբաղվեն հատուկ ծառայությունները, եւ ավելին գերիների անունները, շարժուձևը եւ այլն ինքը ինչ-որ ժամանակով պետք է ընդհանրապես սահմանափակվի, հա, իսկ ինչ տեսքով են եկել արժի զուռնադրելով դիմել, հիմա ես ասեմ որպես պատկերացում ծնողի տեղի, ամեն դեպքում իր երեխան է, այսինքն երեխա ծնող մակարդակի վրա ծնողը կարող գարել մորթի, տաշտմբել անի, չգիտեմ, արձանել դնի իր երեխուն, ես հիմա ամեն ինչ կարող անի, այս դիրույթի մեջ խառնվել չի կարելի, բայց այնտեղ եթե հարևանները ասի մեր հերոս երեխին է եւ այլն առանց հասկի, իրաց համար ինքը հերոս է, էլ պատերազմը գնացել, բրենում մնացել է, ողջ առողջ եկել է, բայց այստեղ այլ բան կա, պետություն գերի հարաբերակցություն եւ
հերոս ընկալումներ են այդ։ Հերոս ժողովուրդ ընկալում է, էլի ես մեծացել եմ մի միջավայրում, որտեղ հերոսը դա այն մարդն է, ով իր կյանքի գնով այլ մարդկանց կյանքեր էր փրկում կամ թշնամուն մաքսիմալ վնաս էր տալիս։ Հա, դրանով էր կամ իր երկրի համար, իր պետության համար մի այնպիսի բաներ անում, որ պետությունը կամ մեծ շահույթեր ստանում, այսպես ասենք, ընդ որում ոչ թե գումարային, այլ ռեպուտացիան, ընդհանրին Յուրի Գագարինը, հա, որը իր կյանքը պարզ էր, ինքը կհաստի տիեզերքից կիշնի, հա, բայց ինքը գնաց հերոսացավ, ցույց տվեց Սովետական Միությունը դարձավ առաջին երկիր, որը մտել է տիեզերք, և ինքը դարձավ հերոս, հա, կամ Շավարժ Կարապետյանը, որը իր կյանքի գնով, հա, խաղաղ պայմաններում գնաց փրկեց 11 մարդկանց կյանքը, ի վնաս իր առողջությանը, իր ապագայը եւ այլն, ինքը կարող էր շատ հանգիստ մահանալ, որովհետեւ ծանր հիվանդություն տարավ այդ դեպքից հետո, կամ չգիտեմ, Հունան Ավետիսյանը, հա, որը գնում է եւ փակում էր ճշտամի գնդացիրը, հա, իր կյանքով հրկելով իր ընկերների կյանքը, որովհետև իրենք կարողանում են գալ ենթադրենք այդ կետը բանանել։ Նույն հերոսական բաներ եղան Արցախյան պատերազմի ժամանակ, հա, չգիտեմ, Մոնթեի հերոսությունները, Ասկոլկայի Հետանուս Գալգուի դուշմանը, եւ շատ մարդկանց հիմա անվերջ կարելի է թվարկել, 16 թվականին եղան այսպիսի դեպքեր, բայց ինչ որ բան սխալ գնաց Հուլիսյան պատերազմից, հա, երբ որ այսպես ներկ բարձրացավ դափոններով մարտական խաչեր բաժանվեցին 200 քանի հատ, առանձնապես որևէ բանը չէր եղել, հա, ինչ որ դիրքային մի դիրքի համար բան է եղել, եւ այդտեղից սկսեց, այդտեղից արդեն շատերը զգացինք, որ հերոս, մարտական խաչ, հիշիմ Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս բան, այստեղ արդեն ça դառնում է ոչ թե արարքի վարձատրություն, այսպես ասենք, հա, այլ դառնում է PR գործիք, իսկ եթե դա դառնում է PR գործիք, դա դառնում է խայտառակ մի բան։ Եվ այդ ֆոնին էլ 3 բարձրաստիճան կոչումներ հանձնվեցին գնդապետներ, գեներալներ, մայորներ, եւ դե բացի դրանից կարծում բարձրագույն կոչումներ նաեւ ինչ-որ դատախազության աշխատողներին տվեցին, ինչ-որ երրորդ դաս կարծում էլի գեներալա բան, էլի, այսինքն Հայաստանում գեներալ, հերոս, բան մաքսիմալ զրոյացվեցին, բայց գիտեք, որ որպեսզի արդար լինել, ես դա էլ ասեմ, պրոբլեմը այս 3 տարին չէ, պրոբլեմը օրինակ վերջի բազմիցս, օրինակ ես ասելու, օրինակ ինչի՞ Լեոնիդ Ազգալդյանին ազգային հերոս չեն տալիս, հա, կամ չգիտեմ, Շահին Մեղրյանին ազգային հերոս չեն տալիս, մարդիկ, ովքեր իրական հերոսություններ են արել, իսկ այդ մարդկանց չեն տալիս, իսկ տալիս էին էլի ամենայն հարգանքով Քրքրքորյան, Նիկոլայ Ռիժկով, մարդկանց, ովքեր հայ ժողովրդի պատմության, գոյության, պայքարի եւ այլն շատ քիչ առնչություն ունեցան, էլի Սովետական Միությունում կար շատ պարզ առնչատում, հա, կար Գյուրի Սովետского Սոյուզը, որը հայրենիքի նվիրված ծառայության մարտական հիմնականում բաներ անում ստանում, եւ կար Գյուրի Սոցիալիստիկա Տրուդա, որը բարիք է տվել երկրի, ինչ-որ բան է ստեղծել եւ այլն բաներ, այսինքն մարդիկ առանձնացված են, ներքին են հերոս են, բայց մեկը աշխատանքային հերոս է, մեկը մարտական հերոս էր, հայրենիքի հերոս էր, բարոժստեղ տալանջատում չկար, հա, եւ ամենայն հարգանքով ենթադրին Կերնեկյանի, չգիտեմ, Քրքորյանի, մնացածների արածները, իրենք մի փոքր այլ ձևի են նայվում, կամ Չեպիջանի, քան ենթադրին Կոնթեի արածները, կամ չգիտեմ, Տաթուլ Կրպյանի արածները, հա, այնտեղ մարդիկ կյանք են վտանգել, կյանք են տվել, հա, երկրի պաշտպանության վերաբերան հարատեման, այստեղ մարդիկ մեծ գումար են տվել, հա, որը էլի շատ գովել է, բայց իրենց կյանքին որևէ վտանգ չէր սպառում այդ ամեն ինչ անելուց, եւ դրա համար դա խնդիր առաջացավ, իսկ քանի որ Փաշինյանի մոտ ամեն ինչ դարձավ PR գործի, իրենք արդեն այս հերոսը դարձեցին PR կոչում, այսինքն հերոս են տալիս մի բանի համար, որ ընդհանրենք իրավորդում փրկել են, օպերացիային արել, հա, ու դա դառնում է, մարդը դառնում ազգային հերոս, ու չի ուզում վերադարձնի իր ազգային հերոսի կոչումը, անհասկանալի Արցախում ազգային հերոս ստացած որոշ մարդիկ ինչ են արել, հա, ու իրանց այդ հերոսը տվել են, ես հենա գիտեմ, առնված են 2 դեպք, որ այստեղ զանգել են, ասում են, ես մարդուն հերոս կտաս, առանց բացացնելու ինչա ոնց է, էլի անհասկանալի է, ինչի մի դեպքում տվել են ազգային հերոս մարդուն, ով դիրքերա կործրել, հա,
կամ գեներալի կոչում են տվել, կամ այդ ջալալին ինչ են կոչում են բարձրացրել պատերազմի ժամանակ, եթե բացի նահանջելուց հայկական զորքերը այլ որևէ բան չեն արել այդ օրը։ Եվ առ այսօր մնացինք սպասող, թե ի վերջո երբ են ախոսելու։ Դե խոսելու ինչ որ մի օր ինքը խոսել է, բայց արդեն նույնիսկ պարզ է, հայ, նույնիսկ խոսա չխոսա, գիտեք, ինքը որպես հրամանատար, որպես մարդ ինքը վերջացավ։ Հա, ընդհանրապես շատ մարդիկ զրայացան, նույնիսկ լավ պատմական անցյալ ունենալով, հա, իրենց հետևում, իրենք զրայացան, քանի որ պարզվեց, որ գնդապետներ, գեներալներ իրենց, ես իմ ինչ-որ տենց փոքսով նշացնել, դա նոր լինեն, հին լինեն, տարբերություն չկա, իրականում իրենք սովորական մարդիկ են, քաղաքենի, խղճուկ եւ այլն, իրենց կարճի համար մտածող եւ ցավոք սրտի այսպես եղավ եւ դա դայլ են կարծիքով հատուկ Փաշինյանի եւ նրա քշողների կողմից արվածքից, որպեսի բոլոր հնարավոր դիմադրության իջողները, օդախները կամ զրոյացնել, կամ ինչպես Մարգարիտ Գրիգորյանի դեպքում է մաքսիմալ ստվերել, հա, եւ այս դեպքում ցույցա ժողովրդին, որ այս ձեր գեներալներ, փառապանց, բանակ, սաղ սուտ է, սաղ բանա, այսքան սաղ ավանի չխաղվեն ինչ որ բանի մեջ, որ փաստացի մենք հիմա ինչ ենք տեսնում, մենք փաստացի հիմա չունենք բանակ։ Կոպիտ ասաց, հա, մենք ունենք բանակ, որը գնում է ընդհատենք Սունիքում, քվեարկում է Փաշինյանի համար, հա, եւ երբ որ իրենց հարցնում ես ինչի համար, ասում են ինքը մեր կյանքը փրկել է, որ պատերազմը կանգնացնել է, հա, հասկանում եք, մարդ, որը պետք է որ կյանքը տա հայրենիքի համար, ինքը շնորհակալ է, որ ինքը կյանքը չի տալիս հայրենիքի համար, ասենք դուք հասկանում եք, ինչ որ մեծ այսպես գաղափարական շարժ է գնացել, որը վերականգնելու համար տարիներ, եթե ոչ 15 տարիներ պետք է գնանք։ Իսկ այդ լծակները կան վերականգնելու համար, նույն հանրային ընկալումների վրա ազդելու համար, երբ այսօր փաստորեն ազգովի հայտնվել են գրաքննիչների ձեռք, ովքեր արգմտյան գրանտներով որոշում են, թե ընդհանրապես ինչ տեղեկատվություն պետք է հրապարակվի, թե ոչ։ Իրենք իրենց համար են որոշում, բայց պրակտիկան ինչ ստվեց, որ նույնիսկ այս տոտալ վերահսկման, այս միլիոնավոր դոլարների ծախսով տարբեր խմբերին, մենք ունենք 30%-անոց առնվազն, 30%-անոց հայ համայնք Հայաստանում, հա, որի համար պետության շահերը, Արցախի շահերը, ընտանիքի շահերը, եկեղեցու շահերը, ազգային ընդհանուր շահերը վեր են ամեն ինչից, եւ դա իրոք հուսադրող է, որովհետեւ դա բավականին մեծ թիվ է, հա, եւ անկախ նրանից ինչպիսի վերաձևավորումներ կլինեն, խորհրդարան կմտնի անդիմությունը, չի մտնի անդիմությունը, կամ համագործակցությունները չեն համագործակցի, պետք է հասկանանք, որ այս 300 հազարանոց ինչքան էր մոտավորապես, մոտ 400 հազար մարդ, այսպես ասենք, իրենք առողջ, իրենց մեջ առողջ արմատներ կան, եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ այդ մարդկանց ընտանիքներում երեխաներ են ծնվում, դաստիարակում եւ այլն, եւ դա նշանակում է, որ երկրի փրկության բանը կա, սպասումը կա, ուղղակի պետք է մի քանի բանի հետ համակերպել, պետք է հասկանալ այլ մաս, որ սուվերենությունը երբեք չկա, հա, այսինքն Հայաստանի Հանրապետությունը դա զրահական միջազգային սուբյեկտ է, մեր մասին, մեր համար խոսում են աշխարհի մեծերը, իրար մեջ բազար են անում առանց մեզ հարցնելու, հա, մենք պետք է համակերպենք այն մտքի հետ, որ Հայաստանի Հանրապետությունը դավաճանել է Արցախի Հանրապետությանը, հա, եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների պատճառով ստեղծվել է պարակտում, հա, Արցախում ապրող մեր հայրենակիցներ եւ Հայաստանում ապրող մեր հայրենակիցներ որոշակի շերտերի մեջ, եւ մենք պետք է ընդունենք, որ ներկա պահին Հայաստանի Հանրապետությունը որևէ ձեւով չի երաշխավորում Արցախի Հանրապետության անվտանգությունը, եւ Արցախի Հանրապետության անվտանգությունը կախված է այլ պետությունից, մենք պետք է համակերպենք այն մտքի հետ, որ Հայաստանի սահմանը ամբողջությամբ, բացի Վրաստանի սահմանին, հիմա վերահսկելու է այլ պետության զինվորները, մենք պետք է համակերպենք այն մտքի հետ, որ սեփական բանակը պահելու փոխարեն մենք պահելու ենք ուրիշ, միգուցե եւ բարեկամական, բայց այլ բանակ ենք մենք պահելու, եւ ստիպված ենք լինելու ոչ թե մեր զինվորների պահանջները կատարել, այլ պետության զինվորների պահանջը կատարել, եւ մենք պետք է շատ լավ հասկանանք, որ եթե այլ բարեկամական պետության բանակը գնա այստեղից, հա,
Բացեցիք եթե Արցախից դուրս գա ռուսական բանակը, բարձր որ Արցախում բոլորը դուրս են գալի եւ Արցախը ավերջ կորելու, պետք է ասեմ, որ նույնը կատարվել է նաեւ Հայաստանում, որովհետեւ միգուցե թուրքասել մասն կմնա, բայց մնացածները ոչ մի չի ուզում թուրքական իրաթաղանի տակ մնա կամ չգիտեմ, իրեն քրդի կարգավիճակով իջ հայրենիքում ապրի։ Այս ամենը ինչը պետք է հասկան, իրականում հասկանալ որ այսպեսին է եւ ըստ դրա արդեն փորձել նոր դիմադրության օջախներ կազմել եւ գնալ դեպի երկիր ամեն դեպքում փրկելու ճանապարհ։ Հուսանք որ հնարավոր կլինի փրկել կոնե այն ինչ մնացել է։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։